Եթերում ազատ լուրերն է, տաղավարում Լուսինե Զարայլյանն է, բարև ձեզ։ Հայաստանի վիճակագրական կոմիտեն հրապարակել է տնտեսական ակտիվության թարմ տվյալները, տնտեսական ակտիվության ցուցանիշը 2022 թվականի հունվար-հունիսին 11.8% ավելացել է նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ Գյուղատնտեսական համախառը ներքին արտադրանքից ավել այս տարվա առաջին 6 ամսում նախորդ տարվա նույն ժամանակի համեմատ նվազել է 5.5%-ով։ Փոխարենը 12.7%-ով աճել է շինարարության ծավալը։ Այս տարվա առաջին 6 ամսում ավելացել է նաև առևտրի շրջանառության և ծառայությունների ծավալը։ 2022 թվականի հունվար-հունիսին սպառողական ապրանքների գների ինդեքսը աճել է 8.1%-ով։ 44% աճ է գրանցվել նաև ապրանքի արտաքին առևտրաշրջանառության ծավալներում։ Արտահանումն աճել է ավելի քան 36%-ով, իսկ ներմուծումը 48.7%-ով։ Հայաստանի էկոնոմիկայի նախարարի տեղակալ Արման Խոջոյանը Եվրասիական տնտեսական հանձնաժողով է ներկայացրել Հայաստանի 2022 թվականի պահանջարկը գյուղատնտեսական առանձին ապրանքների համար։ Կանխատեսումների համաձայն Հայաստանում ցորենի սպառման ծավալը կկազմի 377 000 տոննա, ներքին շուկայում այս մշակաբույսերի և արևածաղկի ձեթի անհրաժեշտ ծավալը մինչև տարեվերջ կհամալրվի Ռուսաստանից։ Իսկ Հայաստանի էկոնոմիկայի նախարարի մյուս տեղակալ Արմեն Արզումանյանն էլ ընդունել է Հայաստանում Լեհաստանի արտակարգ և լիազոր դեսպանին տնտեսության ոլորտում երկողմ գործակցության հեռանկարները քննարկելու նպատակով։ Զրուցակիցներն անդրադարձել են առևտրի ոլորտում գործակցության ակտիվացմանը, ապրանքաշրջանառության ծավալների ավելացմանը, նաև այս ուղղությամբ երկողմ ցուցանիշների բարելավմանը։ Արզումանյանն առաջարկել է դիտարկել Լեհաստանում Հայաստանի առևտրային ներկայացուցչության ստեղծման հնարավորությունները։ Քննարկվել են նաև մինչև տարեվերջ այլ լեհական միջկառավարական հանձնաժողովի նիստի անցկացմանն առնչվող հարցեր։ Հայաստանում մեկնարկել է Սփյուռքի տեխնոլոգիական ստարտափների ծրագիրը, անցած տարիներից մեծ հետաքրքրություն ներկայացնող նախաձեռնությունն իրականացվում է արդեն 3-րդ անգամ։ Ի տարբերություն նախորդ տարիների, այս տարի ծրագրի մասնակցության հայտերը միտված են մեր երկրում գիտության զարգացմանը։ Արդյունքում նախատեսվում է ստեղծել Հայաստանում գործունեություն ծավալող միջազգային ընկերություններ, որոնք կնպաստեն նաև Հայաստանի տնտեսության զարգացմանը։ Մասնագիտական հայրենադարձություն ու դրա միջոցով Հայաստանի բիզնես միջավայրի, տնտեսության ու ստարտափ էկոհամակարգի զարգացում։ Երկու տարվա դադարից հետո արդեն այսօրվանից մինչև օգոստոսի 22-ը Սփյուռքի ստարտափ ծրագրերի ներկայացուցիչները կարող են կայքի միջոցով մասնակցության հայտ ներկայացնել ներուժ տեխնոլոգիական ստարտափների ծրագրին։ Սա նաև լավ հնարավորություն է աշխարի տարբեր անկյուններում ապրող մեր հայրենակիցների համար վերադառնալու հայրենիք, հիմնելու բիզնես, այստեղ ապրելու ու ստեղծագործելով ներդրում ունենալու մեր երկրի առաջընթացի ու զարգացման գործում։ Ծրագիրը կանցկացվի սեպտեմբերի 26-ից 30-ը Դիլիջանում, շուրջ 30 ստարտափների 60 ներկայացուցիչ աշխարհի ամենատարբեր անկյուններից։ Կարևոր նախապայմաններից է ծրագրին ներկայացված ստարտափների հիմնադիրների առնվազն կեսը պետք է լինեն սփյուռքահայեր և պետք է ներկայանան թիմով։ Աջակցություն կստանան գիտական նորարարական հիմք ունեցող ստարտափները։ Այս ամենի չհաշվի առնելով մենք նաև նախանշել ենք որոշ ուղղություններ արհեստական բանականության լուծումների հիման վրա ստեղծված ընկերություններն են և լուծումներն են ինժեներական արդյունաբերական ընկերությունները, ագրոտեք, ֆինտեք, էդյուտեք, բոլոր այս բառակապակցությունները, որի վերջում որ տեք է, օրինակ ֆուդտեք, բիոտեք, մեդտեք և այլն։ Հայաստանի բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության և Իմ քայլը հիմնադրամի համատեղ նախաձեռնությանը ներկայացված լավագույն գաղափարներին կտրվի դրամաշնոր, այդ գաղափարից դարձնելով բիզնես նախաձեռնություն։ Ծրագրի մրցակցային ֆոնդը 45 միլիոն դրամ է։ Այս տարի 22 թվականի աշնանը անցկացվելիք ներուժ ծրագիրը կամ աշնանը մեկնարկելիք ներուժ ծրագիրը կրկին գալիս է ցույց տալու, որ մենք ճիշտ ճանապարհով ենք շարժվել, անշուշտ 18-19 թվականներին եղել են բացեր, որոնք մենք լավագույնս փորձել ենք գնահատել, վերլուծել և այս տարի հույս ունեմ, որ համատեղ ջանքերով մենք էլ ավելի կլավարկենք այս ծրագիրը։ Այս տարի արդեն նաև տարիքային սահմանափակումներն են համբել։ Ծրագրի մասնակիցները հնարավորություն կունենան մաս կազմելու ինտերակտիվ և անհատական դասընթացների, վարպետության դասեր անցնելու ոլորտի առաջատար մասնագետների հետ։ Արդյունքն արդեն գլոբալ միջազգային ընկերությունների ստեղծումն ու տեխնոլոգիական ոլորտում ներդրումային միջավայրի զարգացումն է։ Ակնկալում ենք
mod 10 ընկերություն ստեղծել, զարգացնել եւ անել միջազգային շուկա։ Ընդ որում նախապես ասեմ, որ արդյունքային թվային ցուցանիշները ինչը որ ես ասեմ, այս ցուցանիշները բավական ճկուն են եւ իրանք վերանայվելու են, կախված լինելով մեր հայտերի քանակից, մեր դիմորդների քանակից եւ մրցույթի մասնակցող ստարտափների քանակից, ինչպես նաեւ որակից։ Ծրագրի նախապայմաններից է Հայաստանում ստարտափ գրանցելը, գործունեություն ծավալելն ու առնվազն 1 տարի այստեղ բնակվելը։ Հայաստանի կառավարության որոշմամբ տրամադրվել է 10.8 միլիոն դրամ համահայկական հայագիտական օլիմպիադայի կազմակերպման համար։ Օգոստոսի առաջին կեսին անցկացվելիք օլիմպիադային կմասնակցեն մոտ 90 պատվիրակներ Հայաստանից, Արցախից եւ Սփյուռքից։ Համահայկական հայագիտական օլիմպիադաները 2003 թվականից պետական ծրագրերի շրջանակում 2 տարին 1 կազմակերպվող միջոցառումներ են, որոնց նպատակն արտերկրում բնակվող հայ երեխաների շրջանում հայերենի, գրականության, պատմության եւ մշակույթի իմացության հրախուսումն է։ Հայաստանի վարչապետի աշխատակազմի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի վարչությունից տեղեկացրել են, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հուլիսի 25-ից գտնվում է Արցակուրթում, որն անցկացնում է Հայաստանում։ Այսօրվա դրությամբ Երևանում բերելակների փոխարինման ծրագիրն իրականացվում է միանգամից 163 հասցեներում։ Երևանի քաղաքապետարանը նախատեսում է 2023 թվականի բերելակների փոխարինման ծրագրի շրջանակներում բոլոր մրցույթներն ավարտել, որպեսզի արդեն հաջորդ տարվանից սկսեն աշխատել։ Նախնական տվյալներով հաջորդ տարի կփոխարինվի 500 բերելակ, եւս 200-ի հարցը կախված է ֆինանսավորումից։ Այս մասին հայտնել է Երևանի քաղաքապետ Հրաչյա Սարգսյանը քաղաքապետարանի գործակարգավարական նիստի ընթացքում։ Նիստի մյուս մանրամասները տեսանյութում։ Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական հերթական նիստը սկսվեց վերջին օրերին համացանցը հումորային գրառումներով ալիքած թեմայից։ Քաղաքապետ Հրաչյա Սարգսյանն առադարձավ իր այն գրառմանը, որում նշել էր. «Քաղաքը պիտի շուտ արթնանա, աշխատանքային օրը պիտի վաղ սկսվի»։ Քաղաքապետը տեղեկացրել էր, որ առավոտյան 7-ից յուրաքանչյուր ժամը 1 Երևանի քաղաքապետարանի աշտարակային ժամացույցից լսվող երաժշտությունը կհնչի նաև միաժամանակ 12 վարչական շրջաններում։ Հումորները շատ տավն էին, ճիշտ ասած, այնպես լավ հումորներ կային։ Արտնասնումա մի բան կցանկանայի նշել, որ այդ համակարգը արդեն իմ հայտարարությունից առաջ 25 օր է աշխատում էր, եւ վստահ եմ իմ հայտարարությունից հետո մարդիկ նույն ձև արտնացել են եւ իրենց կյանքում այդքան շատ բան չի փոխվել։ Երևանի քաղաքապետարանի աշտարակային ժամացույցից յուրաքանչյուր ժամը 1 Էրեբունի Երևանի հիմնն է հնչում, որի երաժշտության հեղինակը Էդգար Հովանիսյանն է, խոսքերի հեղինակը՝ Պարույշ Սևակը։ Զանգերի ղողանջները հնչում են 3-ից 4 վայրկյան, հիշեցնելով գլխաժամը։ Նոր տեղադրված համակարգով զանգերը հնչում են նաև վարչական շրջաններում։ Քաղաքապետի խոսքով դրանք ոչ միայն չեն խանգարում բնակիչներին, այլև ձևավորում են քաղաքային կոլորիտ։ Գործակարգավարական նիստի շարունակությունը չտարբերվեց նախորդ նիստերից։ Փողոցների գծանշումների թեման շարունակում է մնալ չլուծված։ Քաղաքապետը եւս մեկ անգամ զգուշացրեց, եթե նույն կերպ շարունակվի, պայմանագիրը կխզեն։ Խնդիրը, պարոն Սարգսյան, ձեզ ասել եմ, ու հիմա էլ ուզում եմ բարձրաձայնել, որ իմանան, մենք դրա մասին գիտենք։ Իրանք ավելի բարձր արագությամբ են քշում, դրա համար միավոր հատվածի վրա, այդ ծավալի վրա, այդ հեղուկը ավելի քիչ է բանարվում, լծվում, հա, ու այդ երկրորդն է, այդ լուծույթը չպետք է բանանը խառնեն, այդ ֆիքսելենք։ Իսկ այն տեղերը, որտեղ պարոն Սարգսյան, իրանք արել են այդ լուծույթով, դա շատ կարճ ժամանակահատվածում նորից պետք է վերականգնեն, ու դրա համար մենք իրենց ֆինանսական միջոցներ չենք տրամադրելու։ Հրաչյա Սարգսյանը հանձնարարեց փողոցների ցանկը տրամադրել իրեն, որպեսզի համեմատի, քանիսում են գծանշումները արված բարեխղճորեն, քանիսում կան տեխնիկական պայմանների խախտումներ։ Անբարեխիղճ են նաև որոշ քաղաքացիներ, որոնք անդադար կոտրում կամ գողանում են քաղաքային գույքը։ Օրեր առաջ տեղադրված նոր 10 կանգառասրահներից մեկում արդեն գողության դեպք է գրանցվել։ Ոստիկանություն հաղորդում տվել ենք։ Մեր կողմից չէ, համայնքի կողմից։ Վարչական շրջանի ղեկավար։ Չենք տվել, պարոն քաղաքապետ։ Ինչի՞ չենք տվել, բա։ Տվեք, տվեք ոստիկանություն, բայց ինչ տես մենակ Facebook-ում, որ գնանք ասենք, մի արեք լավ չի, տես մատ թափ տանք, բան, տես չի լինում։
Տվե կոստիկանություն հասկանեք ով է կես, ասենք այդ նոր կանգառներ ենք դրել, ուրիշ վաղ էլի նորից կխոսանք Եվրոպաներում, չգիտեմ որտե՞ սենց սենց հա բան։ Բերել ենք, կարծում եմ վատ կանգառասրահ չի։ Պարոն Բաբինյան, մեկ էլ երեք ձեզ ասեցի, հա, այդ կանգառասրահները, այտենց ինչ-որ տարբեր տեղեր հին կանգառասրահները դրել են, մի բան եկել, եկեք նորմալ կանգառասրահներ դնենք բոլոր վարչական շրջաններում։ Հաջորդ խնդրահարույց թեման հաղորդալարերի անցկացման ընթացքն է։ Քաղաքապետի խոսքով այս դեպքում ևս չեն պահպանվում տեխնիկական պայմանները, ինչի պատճառով էլ հաղորդալարերը ամբողջ պրոցեսի ընթացքում թավալված են գետնին։ Այդ որ մի հատ ավտո նստեք, այտենց պտտվեք չորս կողմը, այդ խնդիրները կտեսնենք։ Պարոն քաղաքապետ, կան տեխնիկական պայմաններ, ամբողջությամբ հետևներից ման են գալիս, որ այդ իրենց թափազները հավաքեն։ Չէ, հետևներից պետք չի ման գալու, գրավոր ներկայացնում եք, մեկ երկու չեն անում, բան եք անում, կտրում եք այդ լարերը, 5 րոպեմ գալիս են, երկրորդ, երրորդ անգամ չեն անի այդպես բան։ Իմ մոտ տպավորությունը, որ միտումնավոր են օպերատորները, այդպես իջացնում, դա իրենց այդպես ավելի հարմար է, էլի բոլերին թավալված է։ Այդ վերա, այդ որպես հանձնարարական ֆիքսեք, բոլորին գերավոր ծանոցեք տեխնիկական պայմանների մասին, ժամանակ տվեք, որպեսի այդ բոլոր խնդիրները վերացնեն, դրանից հետո կարծում եմ կարելի արդեն գործել։ Քաղաքային խնդիրներից բացի անդրադարձ եղավ նաև նոր նշանակմանը։ Երևանի քանաքեր Զեյթուն վարչական շրջանը նոր ղեկավար ունի։ Այդ պաշտոնում նշանակվել է Արտակ Հովակիմյանը։ Նախկին ղեկավար Կարեն Հակոբյանը 4 տարի պաշտոնավարելուց հետո հուլիսի 19-ին դադարեցրել է գործունեությունը։ Այդ է Կիրակոսյան, Free News, Ազատ լուրեր։ Երեք Հայաստանում նշել են վարդավառը, տոնական միջոցառումներ են անցկացվել հանրապետության տարբեր քաղաքներում, համեմատաբար մեծ միջոցառումներ էին կազմակերպել մայրաքաղաքում և Գյումրիում, որոնց մասնակցել են ոչ միայն տեղացիներ, այլև բազմաթիվ զբոսաշրջիկներ տարբեր երկրներից։ Երեք Հայաստանում նշվեց հայ առաքելական եկեղեցու 5 տաղավար տոներից մեկը՝ Քրիստոսի պայծառակերպության տոնը, նույն ինքը՝ Վարդավառը։ Այն շարժական տոն է և նշվում է զատկից 98 օր հետո։ Տոնի ամենասիրելի ժողովրդական սովորույթներից է միմյանց վրա ջուր ցողելը։ Եկեղեցին ունի այս ավանդույթի բացատրությունը։ Նոյն Արարատից իջել ու կարգադրել է, որ ամեն տարի այդ օրը իր ժառանգները ջրեն միմյանց, որպեսզի ջրհեղեղի մասին հիշատակը անմահ մնա։ Վարդավառը մեր օրերում էլ մեծ ոգևորությամբ է տոնվում, թե Երևանում, թե մարզերում։ Երևանի քաղաքապետարանն այս տարի Վարդավառի տոնը նշեց ինքնատիպ նախաձեռնությամբ։ Գեղասահքի և հոկեի մարզադպրոցում ջրին փոխարինել էր ձյունը։ Ամառային ձնագնդին տոնի անմիջական մասնակիցը դարձրեց ինչպես փոքրիկներին, այնպես էլ նրանց ուղեկցող մեծահասակներին։ Վարդավառի հաճելի ավանդույթները ևս պահպանվեցին թե մայրաքաղաքում, թե հայրաքաղաքում։ Գլխավոր հրապարակները փակ էին, որպեսզի ջրախաղն անցներ անվտանգ պայմաններում։ Գյումրիում Վարդավառի միջոցառումների մեկնարկը տրվեց Թատերական հրապարակում, արձանների լվացմամբ։ Ապա Վարդանանց հրապարակում ջրցան մեքենաների ջրային առատ ցնցուղներով մեկնարկեց ու ժամեր շարունակ ընթացավ ավանդույթ դարձած ջրախաղը։ Հայաստանում շարունակվում է կորոնավիրուսի դեմ պատվաստումային գործընթաց, առողջապահության նախարարությունը թարմացված վիճակագրություն է ներկայացրել, որի համաձայն հուլիսի 25-ի դրությամբ պատվաստումների ընդհանուր թիվը 2.225.916 է։ Առաջին դեղաչափ ստացածների թիվը 1.141.151 է, ամբողջապես պատվաստվածներինը 1.017.950, խթանիչ պատվաստումների թիվը 62.007 է։ Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հարցով Անկարայի հատուկ բանագնաց Սերդար Քլչը Կիրակի այցելել է Հայաստանի հետ սահման։ Այս մասին տեղեկացնում է Ազատություն ռադիոկայանը, հղում անելով կարծում լույս տեսնող թուրքական պարբերականներից մեկին։ Թերթի տեղեկություններով թուրք դիվանագետն ուղևորվել է հայ-թուրքական սահման այցելել Անիի ավերակները և Հայաստանի հետ սահմանին գտնվող անցակետերից մեկը։ Հիշեցնենք, որ Հայաստանի և Թուրքիայի բանագնացների վերջին հուլիսի 1-ին Վիեննայում կայացած հանդիպման արդյունքում որոշվել է բացվել ցամաքային սահմանը այլ երկրների քաղաքացիների համար, ինչպես նաև սկսել երկու երկրների միջև ուղիղ օթային բեռնափոխադրումները։
Անցնենք միջազգային լրահոսին Միացյալ Նահանգները վաղ առցանց հանդիպում կանցկացնի հնդկական խաղ օվկիանոսյան տնտեսական ծրագրին միացած 14 երկրների ներկայացուցիչների մասնակցությամբ նրանք կքննարկեն առևտրի մատակարարման շղթաների եւ այլ հարցեր։ Հանդիպումը տեղի կունենա Ասիայի հետ շփումներն ընդլայնելու Վաշինգտոնի ջանքերի ֆոնին միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը հանգստյան օրերին Ուկրաինայի հետ բանակցությունները վերսկսելու վերաբերյալ իրարամերժ հայտարարություններ է արել։ Շաբաթօրը մեկնարկած Աֆրիկյան շրջագայության շրջանակում Կահիրեում կայացած մամուլի ասուլիսի ժամանակ Լավրովը նախ ասել է, որ Ռուսաստանը պատրաստ է Ուկրաինայի հետ բանակցել հարցերի ավելի լայն շրջանակի շուրջ, իսկ ավելի ուշ Արաբական պետությունների լիգայի անդամ երկրների մշտական ներկայացուցիչների հետ հանդիպմանը ըստ էության հերքել է իր ասածը, հայտարարելով, թե Ռուսաստանը կօգնի Ուկրաինացի ժողովրդին ազատվել հակաժողովրդական և հակապատմական ռեժիմից։ Ավելի վաղ Լավրովը նաև հայտարարել է, թե ռուսական կողմը ընդլայնում է հատուկ ռազմական գործողության աշխարհագրությունը և մտադիր է ամբողջությամբ ազատագրել ոչ միայն Դոնբասը, այլև Ուկրաինայի այլ տարածքներ ևս։ Մեծ Բրիտանիայի արտգործնախարար Լիզ Թրասը խոստացել է վարչապետ ընտրվելու դեպքում փոխել երկրի կառավարության աշխատանքի ոճը։ Բրիտանիայի ագնախարարն իր տեսակետը հիմնավորել է նրանով, որ վերջին երկու տասնամյակների ընթացքում երկրի տնտեսությունը մեծ աճ չի գրանցել, իսկ պահպանողական կուսակցության առաջնորդի և Միացյալ Թագավորության վարչապետի պաշտոնին հավակնող մյուս թեկնածուն ֆինանսների նախկին նախարար Ռիշի Սունակը խոստացել է ընտրվելու դեպքում խիստ մոտեցում ցուցաբերել Չինաստանի նկատմամբ։ Վաշինգտոնն առաջիկա տասնամյակը վճռորոշ է համարում Միացյալ Նահանգներ Չինաստան հարաբերությունների համար, հատկապես տնտեսական առումով։ Այդ մասին հայտարարել է Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության հարցերով օգնական Ջեյք Սալիվանը։ Նա կարծիք է հայտնել, որ Պեկինի վերաբերյալ Միացյալ Նահանգների ներկայիս վարչակազմի ռազմաբարությունը թույլ է տալիս ավելի լավ դիրքից հանդես գալ, քան նախորդ նախագահ Դոնալդ Թրամփի օրոք։ Ջո Բայդենի օգնականը պարզաբանել է, որ այդ ռազմավարությունը հանգում է Ամերիկայի Միացյալ Նահանգների համար կենսական կարևորություն ունեցող ուղություններում ներդրումներ անելուն, դաշնակիցների ու գործընկերների հետ միավորվելուն։ Միևնույն ժամանակ Սալիվանը կարևոր է համարել, որ Վաշինգտոնն ու Պեկինը թույլ չտան, որ մրցակցությունը վերածվի հակամարտության կամ նոր սառը պատերազմի։ Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանը կարծիք է հայտնել, որ Եվրամիությունը պետք է նոր ռազմավարություն մշակի Ուկրաինայում հակամարտության շուրջ խաղաղ բանակցությունների ուղղությամբ։ Նրա խոսքով ԵՄ-ն նոր ռազմավարության նպատակը պետք է լինի խաղաղության շուրջ գործնական առաջարկի մշակումը։ Հունգարիայի կառավարության ղեկավարն ավելի վաղ հայտարարել էր, որ Ռուսաստանի նկատմամբ Եվրամիության պատժամիջոցները չեն օգնում Ուկրաինային և չեն նպաստում այդ երկրում իրավիճակի կարգավորմանը, փոխարենը վնասում են հենց Եվրոպայի պետություններին։ Օրբանի պնդմամբ պատժամիջոցները չեն օգնում պատերազմը դադարեցնելու հարցում, և Եվրոպան պետք է խոստովանի, որ սխալ մարտավարություն է որդեգրել։ Այսքանն էինք նախատեսել այս ժամի համար, հետևեք ազատ լուրերի առաջիկա թողարկումներին ևս առայժմ։